Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրնա, ՄԱԿ-ին բնիկ ժողովորդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի նախապատրաստական հանդիպում Արևմտյան Հայաստան Հանրապետության պատվիրակության խոսնակ պարոն Արմենակ Աբրահամյանի ներկայությունավ։ ՄԱԿ-ի բնիկ ժողովորդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի նախապատրաստական հանդիպում Արևմտյան Հայաստան Հանրապետության պատվիրակության խոսնակ Տիկին Լիդիա Մարգոսյանի ներկայությունավ։ ԲԱԿ-ուն նորից հայտարարում է, որպեսզի խաղաղություն հաստատվի, մեր երկրի մայր օրենքը պիտի փոխվի։ Մարդու իրավունքների պաշտպանը ԲԱԿ-ի վերաբերյալ հայտարարությունը տարածալ Նիդերլանդների ներկայացուցիչների պալատի պատվիրակությունը քեցալացի ձեռնակաբեր Պողոսագոմերի Սուրբ Ամենափրկիչ Վանք Արցախ, Արցախը մուզիկանտերին կոնցերտին հուզվածում Իլյալ Դեսպան։ Էշեբե Ջնև ՄԱԿ-ում բնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 17-րդ նիստն է իննական, նախքան լիագումար նիստը վեր է սկսվալ երկու շաբթի օրը նախապատրաստական հանդիպումը փորձագիտական մեխանիզմների անդամներին հետ անմիջականորեն գործունելի հետի։ Հանդիպմանը ներկայացել է Արևմտյան Հայաստան Հանրապետության պատվիրակությունը։ Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը խոսել է օկուպացված Արևմտյան Հայաստանը ու Արցախը ուսումնասիրության մասին, վերը ինքը հանձնել 2022 թվականին։ Հետո ինքը բացատրել է, թե ինչ համատեքստով մասնակցել Արցախային ցեղասպանության հաջորդած լիագումար նիստերին, վերը տեղի ունեցել 2023 թվականի սեպտեմբերի վերջին ՄԱԿ-ի շրջանակներում Ադրբեջանա կողմից Արցախա շրջափակումը դատապարտելուց համարյա 2 ամիս հետո։ Բնիկ ժողովորդների փորձագիտական մեխանիզմի 17-րդ նստաշրջանից առաջ տեղի ունեցած հանդիպման վախտը վերին ընդգրկված են լալ բնիկ ժողովորդների ներկայացուցիչները ելույթանացել Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարգոսյանը, փիցարցնելի Արևմտյան Հայաստանը անօրինական օկուպացիայից հետո վտարման հարցը։ Ինքը խոսել է բնիկ ժողովորդների իրավունքների ՄԱԿ-ի կոնվենցիան պարտադիր փաստաթղթի վերածելի մասին, հատկապես մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպությունում հնարավորինս ակտիվիների հրատապ անհրաժեշտության մասին։ Շտեղ քննարկումա բնիկ ժողովորդների մտավոր սեփականության խնդիրն է։ Անդրադառնալ ԲՆԿ ժողովրդների օրինական իրավունքների բարձրացման խնդրին, Տիկին Լիդիա Մարգոսյանը շեշտել է, Արևմտյան Հայաստանը հայ ժողովուրդը արդեն ստացել է լիարժեք օրինական իրավունքն է, քանի որ ԲՆԿ հայկական պետությունը չնչանչվել է ավելի քան 100 տարի առաջ ու այդ ժամանակվանից իրենք խոսում են սույն օրենքի կիրառման մասին։ ԲԱԿ-ի արտգործնախարարը հայտարարել է, թե Արևելյան Հայաստանի սահմանադրությունը հանրային տարածքային պահանջներ է պարունակում ԲԱԿ-ի նկատմամբ, վերը որպեսզի լրիվ խաղաղություն հաստատի, այս գործոնը պիտի վերացվի։ Բայրամովը միևնույն վաղ շեշտալավեր խաղաղության պայմանագրին առնչվող 6 հարցերի թիվը զգալիորեն քչացալա։ Նշեցնենք, ԲԱԿ-ն ավելի շուտի հայտարարել է, թե խաղաղության համաձայնագրի նախագծի քննարկման հենց ռճանել հայկական կողմին կոչ արել վերջ դնել ԲԱԿ-ի տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության նկատմամբ ոտնձգություններին վեր առկայն սահմանադրությունում տարբեր օրենքներում ու որոշումների մեջին։ ԲԱԿ-ուն հատկապես խնդրահարույցը համարում սահմանադրության մեջին հիշատակված անկախության հռչակագիրը, շտեղ խղում կա Հայաստանն ու Արցախը միավորմանը։ Հայկական անգնում ՄԽԼ-ը հետ հայտարարել է, մայր օրենքի փոփոխությունը Արևելյան Հայաստանը ներքին գործնա ու ԲԱԿ-ուն կայել չի նման պահանջ ներկայացնել խաղաղության պայմանագրի ստորագրման հետ փոխկապակցելով։ Որպես Եվրոպայի խորհրդի խոշտանգումների ու անմարդկային կամ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի կամ պատժի կանխարգելման Եվրոպական կոմիտեի Արևելյան Հայաստանը անդամ մարդու իրավունքների պաշտպանան այդ Մանասյանը մասնակցել է կոմիտեի պլենար նստաշրջանին։ Ինքը տեղեկացրել է հրապարակալն ԲԱԿ-ի վերաբերյալ հրապարակային հայտարարություն, որպես նման բացառիկ որոշման պատճառ արձանագրել է ԲԱԿ-ի իշխանությունների կողմից այդ կոմիտեին հետ համագործակցության բացահայտ մերժումը։ Նիդերլանդների թագավորության ներկայացուցիչների պալատի Տյուսի հարաբերությունների մշտական հանձնաժողովի պատվիրակությունը Հայաստան Հանրապետության ազգային ժողովին քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանի ու Նիդերլանդերում Հայաստան Հանրապետության արտակարգ ու լիազոր դեսպան Վիկտոր Բիագովի ուղեկցությամբ հուլիսի 8-ին քեցանցի ձեռնակաբեր Թահուշահամալիր։ Պատվիրակության անդամներն ծաղկի պսակ ընտիրել հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին, ծաղիկներին խոնարհել անմար կրակին կողքին, հարգելավ Սուրբ Նահատակների հիշատակը։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտում հյուրերը ծանոթացան եղեռնի մասին հավաստող փաստաթղթերին ու նյութերին։ Սուրբ Ամենափրկիչ Վանքը Արցախամարտակերտաշրջանի Պողոսագոմեր Շենին կողքերքինա եկեղեցին սարքված տեղի Մացառուտ ձորավ հոսող գետակին կողքին գտնվող Հովանդի եզրին։ Թեև արձանագրության մեջին թվականը նշված չի, բայց եկեղեցին պիտի կառուցված լիներ 13-րդ դարի սկզբին, որովհետև նշվում է, որ եկեղեցին կառուցված է ներքին խաչենի իշխան Հասանի որդի Վախթանգի իշխանության տարիներին, իսկ վերջինս մահացել 1214 թվականին։ Եկեղեցին Տյուսյանու մեջ են խաչաձև կենտրոնագմբեթ կառույցը, խաչաթևերից կիսաշրջանաձև ամենակ ավակ
խորանը մնացած են ուղանկյունուն։ Սարկվածը կրաքարի կուճիր ու միջին չափերի սրբատաշ ու կոպտատաշ քարերավ։ Սրբատաշը եկեղեցու անկյունաքարերը լուսամուտն է։ Եկեղեցու գմբեթի վեղարը պահպանվել չի։ Եկեղեցուն կողքին 5 գերեզմանոցն է, Մինգել գյուղին թայզա գերեզմանոցը։ 5 գերեզմանոցն պահպանվել 12-13-րդ դարերի խաչքարը դրանց բեկորն են։ Արցախյան պատերազմների վախտը եկեղեցին տուժալ չի, բայց գտնվում է խարխուլ վիճակում ու վերանորոգման կարիք ունեցավ։ 2023 թվականի սեպտեմբերյան կռվան ու Արցախայության բռնի տեղահանմանը ետը եկեղեցին Բաքվի վերահսկողության տակին ամհենք։ Արևելյան Հայաստան Ֆրանսիայի արտակարգուլի ազոր դեսպան Օլիվիե Դ Կոտինյը ներկայա իրար Արցախա մուզիկանտների կատարմամբ կամերային երաժշտության կոնցերտին։ Սրա մասին նշված է Ֆրանսիայի դեսպանի 10-ի միկրոբլոգում կատարված գրառման մեջին։ Հուզմունք խավում ներկայա իրար Արցախա երաժիշտների կատարմամբ կամերային երաժշտության կոնցերտին։ Ուրանց կնանոցը ու դղամարտ կոնցերտի հուվեր վերամիավորվան ուրանց բռնի գաղտից 10-ը ամիս հետո այս համերգը հաղթանակ է աքսորի անարդարության ու մոռացության դեմ։ Ուրան գրառման մեջին նշալ դեսպան Դ Կոտինյան։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ է, սկսանք նախատեսալ շնորհակալություն շադրության հետ, պնդկացիք։